Պարոն Մելքումյան, հայտարարված տնտեսական հեղափոխության շոշափելի արդյունքներ ձեզ համար նկատելի են։ Գիտեք ինչ, ես այդպեսի պարզ կամ պարզունակ պատասխան երբեք չեմ տա որպես մասնագետ։ Տնտեսական հեղափոխությանը, որ մեր քաղաքական ուժը եւ նրա ղեկավարը աջակցում է լիովին, դա փաստ է եւ դրա մասին հենց առաջինն է պարոն Զարուգյանն է հայտարարել։ Ընթացքում կյանքը ցույց է տալիս, որ այն միջոցառումները, որ իրականացնում է կառավարությունը, այն տեմպերը, այն ոճը, որ դա մենք գնահատական ենք տվել բազմիցս, որ չի կարող արագ շոշափելի արդյունքների հանգեցնել եւ պատահական չէ, որ կառավարության ծրագրի եւ նաեւ կառավարության գործունեության կառուցվածքի օրենքների մենք դեմ ենք քվեարկել եւ մեր ուրեմն արգումենտները, փաստարկները մենք ներկայացրել ենք։ Պետք է ասենք, որ դրանցից մեկը միայն ես ասեմ, որի հետ կապված է շատ արագ հիմա օրենքի նախագիծ եմ դնելու շրջանառության մեջ, ինչու պետք է Հայաստանում ներդրում կատարեն, որ չունի ծովային ելք, չունի դեպի դուրս երկաթուղի եւ այլն։ Միայն այն պարագայում, երբ որ հարևան ավելի բարենպաստ միջավայր ունեցող երկրների հետ մեզանում մեկ այլ բարենպաստ ինչ որ ռեժիմ լինի, դրանք հարկերն են առավելապես եւ ներդրումների պաշտպանությունն է եւ նրանց անվտանգությունը։ Բայց եկեք տեսեք, որ ներդրողը երբ որ գալիս է բազմիցս է տարբեր ներդրողների հետ եմ եւ դրսից եւ ներսից զրուցում, երբ գալիս է որևէ պետական կառավարման մարմին չկա, որ այդ ներդրողին պատշաճ ընդունի եւ նրա ներդրումային ծրագրի տարբեր միջգերատեսչական բնույթ ունեցող հարցեր դիմերի հետ, մարզպետարանների հետ, լիցենզիաների հետ, շինթույլտվության հետ, չգիտեմ, հողի նշանակության փոփոխություն եւ այլն, բազմաֆունկցիոնալ տարբեր հարցեր լուծում տա եւ մարդը չդիմանալով այդ բյուրոկրատական բեռին, քաշքշոցին, հələ չի ուզում ներդրում անել։ Օրինակներից մեկ ասա, այդ հարցերը լուծված չեն դեռևս։ Իսկ հարկային օրենսգրքի փոփոխությունների առաջարկվող փաթեթում դուք արմատական փոփոխություն տեսնում եք եւ որ խնդրեմ կանրադառնաք նաեւ համահարթեցմանը։ Ուրեմն մենք դեռևս պաշտոնապես պետք է մեր խմբակցությունը քննարկենք, այն ինչ որ ես կասեմ, ընդհանուր տեսակետը եւ իմ անձնական տեսակետն է, այսինքն չենք պաշտոնական, դեռ կորոշենք ինչպես է լինելու, բայց մենք նաեւ այդտեղ խնդիրներ ենք տեսնում։ Կապված ուրեմն համահարթ եկամտահարկի հետ դա հանգեցնում է նրան, որ տեսեք, ուրեմն առանց հետել 640,000 եկամտային հարկ վճարումներից 400,000-ը ստանում է մինչև 150,000 դրամ աշխատավարձ։ Դրանց չի վերաբերվելու, այսինքն դրանց բեռը չի իջնում։ Մենք ինչ ենք անում դրանով, այսինքն գործողը կոչվում է պրոգրեսիվ, այսինքն շատ աշխատավարձ ստացողից շատ է հարկ գանձվում, քիչից քիչ, որոշակի սանդղակներով։ Հիմա այս պարագայում բոլորին հավասար է լինելու եւ արդյունքում ստացվելու է այնպես, որ այն քիչ բարձր եկամուտ ստացողները, սկսած 700-800,000 դրամից մինչև 2 միլիոն, տարեկան դրա հաշվին խնայելու են, ուրեմն մոտավորապես $14,000-ից մինչև $36,000-7,000։ Այդքան մեծ գումար։ Այն դեպքում, որ քիչ եկամուտներ ունեցող մոտ 400,000 մարդ բացարձակ չի օգտվելու։ Այս պարագայում կարծում ենք, որ դա սոցիալական անարդարության էլեմենտներ է պարունակում, ավելին, այդ հարկերի իջեցումը մոտ 30 միլիարդ դրամի մուտքեր չի բերելու պետական բյուջե, որը կարող է վերաբաշխվել հենց նույն ցանապահով խավերի ուրեմն խնդիրները լուծելու։ Մի կողմից մենք կորցնում ենք, մյուս կողմից երրորդ կողմից էլ տանում ենք ակցիզային հարկերն ենք ավելացնում տարբեր սպառողական ապրանքների վրա եւ նորից աղքատացնում մարդկանց։ Այսինքն, եթե այսպես ամփոփ ասեմ, դա չի կարող ուրեմն արդյունավետ լինել։ Եվ ազգային վիճակագրական ծառայությունը մայիսի 27-ին հրապարակել էր տվյալներ, ըստ որի Հայաստանում տնտեսական զարգացման դրական դինամիկա է գրանցվել եւ 92% տնտեսական ակտիվության ցուցանիշ է գրծվել այս տարի։ Տարվա համար չի, դա կարող է ապրիլ ամսը ասում եմ այս տարի։ Այդպես պետք է լինի։ Եթե դուք ուշադրություն դարձնեիք առաջի երամսյակին, որտեղ որ հակառակ առևտրաշրջանառության եւ էքսպորտի հետ կապված խնդիրներ կան։ Ապրիլը ինչու է այդպես, բազան նախորդ տարվա ապրիլ, երբ որ սկսվեց Թավշյա հեղափոխությունը, կանգ առան գործընթացները։ Այսինքն, երբ որ մայիսն էլ կլինի աճ ունեցնել, որտեղ բազան թուլանում է, հաջորդ տարի նախորդի նկատմամբ պրոբլեմա է, հաջորդ տարի արդեն պրոբլեմ կլինի, որտեղ բազան կմեծանա հիմա։ Նույնը հարկերի հավաքագրումն է, երբ որ մենք ստվերից հանում ենք մոտ 60 միլիարդ դրամի լրացուցիչ հարկեր մանրածախաբրանքաշրջանառությունից, այդ սֆերը սահման ունի, չէ՞։ Հաջորդ տարի արդեն սրա նկատմամբ արդեն ինքը պրոբլեմ կունենա, որովհետև բազան կմեծանա։ Այսօր շատ բարձ բացատրելի է։